Ում ձեռքին կհայտնվի հաղթաթուղթը։ Խաղակարտերի պայքարն ավարտվեց ոչ ոքի, երկու թեկնածու, երկուսն էլ հովիտցիներին ծանոթ բարեկամ։ Ընտրությունների օրը որքան մոտենում է, այնքան ավելի շատ են անհանգստանում։ Ում քվետան, որ մյուսը չնեղանա։ Կիսվինք։ Ել հարց է արդեն, որը կասնի։ Աստված իրանց է, դա հետո իշ կեղնի ընի։ Ել երկրորդ անգամ չեն կերտ անդրություն։ Տանկողմով կիսվինք կլվեմ են։ Երկուսնդեղ։ Ոչ մեկ չներ են, հա, որդև գյուղում ընտանապես ասպես բարեկամի մոմենտը շատ է։ Իրանք երկուսն են ոչ ազգեմ, ոչ բարեկամ, երկուսն են մոտիկ ընկեր տեղեք են։ Ես իմ հոգու խղճով, ում ընդրի ընդրի։ Բերևիս նշանակում եղներ։ Մտահոգ եք պաստորեն։ Հա դե գյուղին երկու մասի են բաժնում։ Մտիկե չի եղնի։ Հովիտը կառավարելու ղեկի համար պայքարում են գործող համայնքապետ Ավետիք Սերոփյանն ու գյուղի բնակիչ Արարատ Սահակյանը։ Գործող գյուղապետից գոհ են, խնդիրների մի մասը լուծվեց, սակայն համայնքում դեռ շատ անելիքներ կան։ Որոգման ջուր չունի համայնքը։ Խմելու ջուր բաբշե չունի։ Որեգան 10 ժամ ջուր կուտան ու վերջ։ Ամբողջ ջուրն։ Տուապե թողեր ու ժամ է, նարաճա։ Գիտեմ որ ունի։ Բնական գազ չկա ճյուղը։ Մարտի կստիված ես մեն արդաշ գնա աշխատանքի։ Էն էլ որին հաջողում է, որին չհաջողում, քե ժողովը տոկոսի տակ ճառագը։ Հովիտցիներն ընտրության գնալու իրենց բանաձևն են մշակել, ասում են, աշխատող տարբերակ է։ Գլխին ես դախեն դիտտ։ Ոչ վերևս նայեմ, ոչ ներքև ուղի գնաց ինչ հանդիպավ, գուզե դետ հանդիպի, գուզե քարա պտի թեզի կծես էդիլ։ Եմ որի նրաստիկան դուրեք կնդրել։ Քարոզարշավ չեն անում, պաստառներ չկան, հովիտցիները կատակում են, թեկնածուների ապու պապերին անգամ գիտեն, դրանից լավ նախընտրական քարոզարշավ չկա։ Արարատ է ճանաչում։ Բայց մարդիկ են։ Տարերան են ներկա։ Վալո, վալո, դա Արարատ։ Փոքր վախտը չար երեխա էր, վալազդատ կսեինք, վալո կսեինք, հետո ճագա կսեինք, շատ չար երեխա էր, բայց լավն էր, բայց իսկական անունը Արարատ է, լավ հարկված տղա։ Թեկնածու Արարատ Սահակյանի մասին խոսելիս առաջին ապրիլյան օրերն են հիշում տղան, 20-ամյա Միքայել Սահակյանը Ջաբրայելում է ծառայել, վիրավորվել է ապրիլի 4-ին, այժմ առողջական խնդիրներ ունի, երիտասարդն ապագայի մեծ ծրագրեր է մշակել, անկախ ընտրությունների արդյունքից գյուղից հեռանալ չի պատրաստվում։ Ավելի զարգացնենք մեր գյուղը, գյուղատնտեսության առումով շատ ծրագրեր կան, որ կարելի է կատարել։ Պայքար կա, շատ պայքար կա։ Ես գիտեմ, որ լավ կյանի։ Հունիսի 18, թե օրինակ օգոստոսի 24, ընդամենը սովորական ամսաթվեր են բայանդուրցիների համար, տեղյակել չեն, որ մի քանի օրից համայնքապետի ընտրություններ են կայանալու։ Օգոստոսին է երևի, հուլիսին օգոստոսին է, կուրսի է չում։ Բայանդուրում միակ թեկնածուն գործող համայնքապետն է, վերջին մի քանի ընտրություններին նման բան դեռ չէր եղել, որ ուրիշ ոչ ոք չցանկանար պայքարի մեջ մտնել։ Կարող ուժերին վստահ չեն եղել, չգիտեմ, չեմ կարող այդ հարցին պատասխանել։ Նախկինում ես հիշում եմ, որ գոնե երկու թեկնածու լինել էր, չէ՞։ Ահա, միշտ էլ եղել է, լավ էլ ակտիվ ճյուղ է։ Դուք ուժեղ էիք, հաղթեցիք բոլորին, դրա համար էլ չեն համարձակվում թեկնածու։ Չէ, հարցերը միտա աղջիկ ջան։ Համայնքապետի թեկնածուն կարծում է, որ ընտրություններին մասնակցության մեծ ցուցանիշ կգրանցվի, հանգիստ է, կողմնակիցները շատ են։ Նազլի Էլբակյան, Խաչատուր Գևորգյան, այսօր։